սնայպերը գնդակով բանը, այդպես էլ չպարզեցին սնայպերն ա խփե, թե ավտոմատի գնդակով են խփե, դա մինչև հիմա մնաց անբացատրելի, որովհետև տարի ու կես հանձնաժողովը ինձ ասում էր, քյոր Գյուլայա է, քո երեխուն չլներ, ուրիշի ներգալու կպներ, էլի հավատում եմ, որ էտի ասենք կարող էի կոնկրետի իմ երեխուն չէին ուզում խփեին, բայց զինվորի էին ուզում խփեին, որովհետև պարոն այսպես կոչված Քոչարյանը կես ժամ առաջ, մենք երեկոյան ժամը 7-ին իմ որդուն տեսանք օպերայի հայաթում, ասեց, «Մամ ջան, հիմա ամուսնուս հետ գնացինք, մանեկանք երեխուն կթանք 2 րոպե»։ Զրուցեցինք հետը, մենք կարող ա հիմա գնանք գործարան, է, չաստ, մեզ արդեն կարող ա տանեն երեկոյան, մենք մեզնից գոհ գնացինք, եկանք տուն, հլը չէինք ասե Ամիրյան պրասպեկտի Խաչմերուկը, արդեն զորքը եկավ, փակեցին ճանապարհները, զինվորներին ավտոբուսներով տարան մինչև ձկան խանութ։ Ինանց կես պարոնը հեռուստացույցով ելույթ ունեցավ, թե մեր կողմից էլ զոհեր կան, իսկ իմ որդին դեռ զոհված չէր, ժամը 10-ից կես իմ որդուն խփեցին Լեոյի փողոցում, որտեղ ոչ մեկը չկար, ոչ ցուցարար կար, ոչ բան կար, 3 շարքով միայն զորքներ կանգնած այնտեղ, միլիցիաներ, ՄՕՄՕ-ի զորքը էլի, մի շարքում միլիցիոներն էին առաջի, երկրորդ շարքում իմ որդու զինվորական մասի զինվորներն էին, երրորդ շարքը դիմակավորներն էին, թե դրանք ովքեր էին արդեն էլ մենք չգիտենք։ Իսկ այնի ընթացքում կասկածները ո՞ր տարան, ով կամ ովքեր են, ո՞ր կողմեր խփողը, կրակողը։ Հիմա ես չեմ կարող ասել, այդ պետք է հարցնել պարոն Գրիգոր Գրիգորյանին, գեներալ, որը այդ րոպեին ընդեղ ա եղել, որ իմ որդուն խփել են, թող ինքն էլ ասի, ով ա խփել իմ որդուն։ Այդ քրեական գործի շրջանակներում երբևէ որ գնացել եք, կանչել են, հարցրել են, առերեսվել եք, ինչ։ Իհարկե, ես 100 անգամ ասեցի այն Գրիգորյանի հետ ոչ, ատամներս թափեց ասելով, երբ որ Գրիգոր Գրիգորյանին կկանչեք, ինձ էլ կանչեք, ես մի հատ հարց տամ Գրիգոր Գրիգորյանին, ես իմ քանի անգամ կանչեցին Գրիգոր Գրիգորյանին, ինձ չկանչեցին, թե դա փակ գաղտնի բան ա եղել, փակ նիստ ա եղել։ Ամեն դեպքում Քոչարյան Ռոբերտը վերջին հարցազրույցում էլ նշում, որ ոստիկանների եւ ցուցարարների բախում տեղի ունեցավ, զանգվածային անկարգություններ էին, որի հետևանքով 10 մարդ մահացավ, այդ թվում 2 ոստիկան։ Ոչ, նա 2 ոստիկան չէր ասում, այդ թվում ասում էր շատ ցավալի ա, որ բանի ներքին գործերի սպա Համլետ Թաթևոսյանը զոհվեց, ես իրան, չգիտեմ, մի հարցազրույցում ասեցի, ասեց, շատ լավ ա, որ 10 տարի հետո հիշում ա Համլետ Թաթևոսյանի անունը, բայց Տիգրան Աբգարյան անունը ինչի՞ն չեն հիշում, ոչ մեկը չհիշեց այս 10 տարվա մեջ, որ 18 տարեկան ժամկետային զինծառայողերի որդին, այդ ինչի ոչ մեկը, կամ են 45 այսպես կոչված դեպուտատները ազգային ժողովի, այդ ոչ 10 տարվա մեջ իրանց աթոռները պինդ գրկած նստած էին, այդ ինչի ոչ մեկը այսքան տարվա մեջ չհիշեց, որ այդ Քոչարյանի անունով բանով ժամանակ կառավարման ժամանակ այդ 10 հոգին զոհվե, մեկն ու մեկը գար դուրս ծեր ասեր, մեռացեք թե սաղեք, ո՞նց եք ապրում։ Դուք ու՞մ եք մեղավոր համարում առաջին մեղավոր։ Բոլորին էլ մեղավոր եմ համարում, Լևոն Տեր-Պետրոսյանին էլ, Ռոբերտ Քոչարյանին էլ, Սերժ Սարգսյանին էլ, Հայկ Հարությունյանին էլ, Գրիգոր Գրիգորյանին էլ, ով որ առաջինը հրամանատվե, երկրորդը կատարելա, եւ գնմնացած բոլոր իր շրջապատի մարդկանց։ Ինչ ընդդիմություն, ընդդիմության ձեռքին որտեղ էր բանը, զենքը։ Ինչ ընդդիմության մասին ա խոսքը։ Ասում եք Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է մեղավոր, դրա համար եմ ուզում հասկանալ, ինչու եք իրեն ևս մեղավոր համարում։ Գիտեք ինչի եմ մեղավոր համարում, որտեվ Լևոն Տեր-Պետրոսյանը այն ոնց որ ասում ա, հիմքը, շենքը, որ սարքում են, հիմքը պետք է ամուր լինի և ուղիղ լինի, հիմքը, որ ծուր դրվեց, ինչքան էլ ուզում ես շարի, այդ պատը ծուր ա գնալու, ինքն էր առաջի նախագահը, ինքն էր հանրահավաքը բանանում, ինքը ինչի չկարողացավ ընենց ղեկավարել, ընենց ուղորդել այդ մարդկանց, որ բախում չլիներ։
Տիկին Ռուզան, երեք վարչապետը առաջին անգամ ձեզ ընդունեց որպես վարչապետ, ինչ խոսեցիք, դուք խոսել եք թե միայն ինքն է խոսում։ Գիտեք ինչ, մենք իրան որպես վարչապետ շատ ընդունում ենք, շատ հարգում ենք, բայց ինքը մարտի 1-ի հենց առաջի օրից մեր կողքին ա եղել, մենք իրան որպես վարչապետ հիմա նոր առաջի անգամ ենք հանդիպել, բայց ինքը եղել ա մեզ հետ այն մեր ամենա, այն որ ասում ա ցավալի ժամանակները, այն ամեն անգամ, ամեն տարի մարտի 1-ին բոլորիս հետ եղել ա և գերեզմաններում ա եղել, և տներում ա եղել, և եկել ա ցավակցել ա, և ամեն հարցով, ինչով որ կարողացել ա այն ժամանակվա հարցով իրա թերթերում էլ ա գրել բան, որպես վարչապետ հա ինքը հանդիպեց մեզ հետ, մենք արդեն են ոնց որ ճնավարի զրուցեցինք, խոսեցինք, հարցրեց մեր հոգսերից, մեր բաներից, կոնկրետ խոստացավ, որ ամեն ինչ անելու ա, որպեսի այդ գործը բացահայտվի, դատախազությունը, քննչական մարմինները մեծ թափով աշխատում են այդ գործերի վրա, և ինքը հաստատ համոզված ա, որ բոլոր գործերն էլ բացվելու ա, մենք էլ հաստատ համոզված ենք, որ ինքը եթե ասում ա, ուրեմ հաստատ բացվելու է այդ գործերը, հիմա մեզ մոտ, ես օրինակ կոնկրետ ես արդեն ես 10 տարվա մեջ բացարձակ չէի մտածում, որ կարող ապատա ինչ-որ գործ բացվի, կամ գոնե, հասկանում եք, գոնե, 10 գործից մի գործը եթե բացահայտվեր ես 10 տարվա մեջ, մենք մինչև հիմա էլ բոլոր ծնողներով ասեմ էդ էլ, որ կապ ունենք իրար հետ, մեր կապը միշտ պաշտպանված ա, պահած ա եղել, մենք միշտ իրար հետ զանգել ենք, իրար այն հոգս ու ցավ դարդի ծանոթ ենք, գիտենք, գնում ենք, գալիս ենք իրար հետ, նա մանավանդ ասենք, ես հլը իմ որդունը չեմ ասում, իմ որդին զինվոր էր, ինքը հրամանի տակ կանգնած էր, այն 4 բաները, զոհերը ընդդիմության, որոնք զոհվել են Չերոմուխայով, ես անդադար ասում եմ, էլի կասեմ, այն 4 հոգուն, որ խփել են այդ բանով, Չերոմուխայով, այդ էլ խոս են, այն ոնց որ ասում ա, պարզից էլ պարզ գործ ա, նյոժել է գոնե այդ երկու գործ չէին կարա բացեին, որ մենք էլ մի կողմով հանգստանայինք, ասենք, տես էս երկու գործը գոնե բացվեց, ուրեմն հույս կա, որ կարող ա ինչ-որ մի երկուսն են, բայց 10 գործից էս 10 տարվա մեջ մի գործ չբացահայտվի, եթե ուզեին 100 անգամ հիմա բացահայտած կա, չէին ուզում իհարկե, որովհետև էդ իրան առանց ձեռքի գործն էր։ Հիմա վարչապետը նշել է, որ ամեն ինչ կանեն, որ բացահայտեն։ Անպայման։ Ասել եք, դուք ևս կարծիք եք հայտնել այդտեղ։ Իհարկե։ Մենք նամանավանդ այնտեղ բացի ես չի ասենք ծնողները, բաները, զոհվածների, ասեցին, որ Ռոբերտ Քոչարյանի, օրինակ մենք կոլեկտիվ որոշեցինք մեր փաստաբանն էլ ասել, որ մեր կողմից էլ բան ներկայացնի, Վճռակ Բեկ Բողոքը ներկայացնի դատարանին, որպեսի այդ Ռոբերտ Քոչարյանի նորից կալանավորեն։ Դուք ևս միացել եք։ Այո, մենք էլ ենք միացել։ Ինքը կգրի, կուղակի, մենք որոշեցինք, որ առաջի հերթին ինքն ա հրամանը տվել, հասկանում եք, որ զորքը խփի բաներին։ Դե էլի եմ ասում, իմ որդին զինվոր էր, իմ որդու գործը լրիվ ուրիշ ա։ Հասկացա։ Ձեր որդին ամեն դեպքում ինքը դու ժամկետային զինծառայող էր, գնացել էր բանակ ոստիկանական զորք էր։ Այո։ Լավ, լավ։ Համալսարանի 3-րդ կուրսի ուսանող էր, առանց տարիկետման իրավունքի էր ընդունվել, որպեսի տարին չկործներ որդիս։ Ատենց որոշեց, որ ինքը 3-րդ կուրսը կավարտի, կգնա, մի տարի էլ շուտ էր ավարտել դպրոցը։